Radio 1 η Λερατ Βακάντσα Ραϊτσού. Լուրեր. Երևանում ժամը 17-ն է, բարև ձեզ, ռադիովանի ուղիղ եթերում Լուրերն է։ Մթերման համար մատչելի վարկեր Հայաստանի Հանրապետության գյուղնախարարությունը 2017 թվականի բյուջեով նախատեսված ծրագրերից տնտեսած գումարներով առաջիկայում կտա այս նոր ծրագրի մեկնարկը։ Այդ մասին այսօր լրագրողների հետ հանդիպմանն ասել է գյուղատնտեսության նախարար Իգնատի Առաքելյանը։ Մանրամասները Լիանա Մարկանյանի ռեպորտաժում։ Գյուղնախարարության կողմից իրականացվելիք նոր ծրագիրն այսպես կոչված երաշխիք կհանդիսանա, որպիսի մթերող ընկերությունները մթերված ապրանքի դիմաց վճարումները ժամանակին կատարեն։ Այդպիսով գյուղացին ստիպված չի լինի իր բան ու գործը թողնել ու դեռ մեկ տարի առաջ մթերված ապրանքի գումարը, ասել է, թե իր արդար վաստակը ստանալու համար պարբերաբար հասնել մայրաքաղաք ու կառավարության առջև բողոքի ցույցեր անցկացնել։ Գյուղնախարար Իգնատի Առաքելյանի խոսքով. Գիտենք բոլորս, որ միշտ լինում են գործարաններ, որոնք իրենց ֆինանսական միջոցները չեն ներում անմիջապես վճարել գյուղացիական տնտեսություններին։ Դա մեր համար ամենակարևոր խնդիրներից մեկն է, որտեղ գյուղացին աշխատանքները կատարելու համար վարկ է վերցնում և իրեն պետք է ժամանակին բերքը հանձնելուց վարկը ստանալ։ Պիլոտային ծրագիրը կմեկնարկի այս շաբաթ և օգոստոս ամսին արդեն մոտ 2.5 միլիարդ դրամի 3%-անոց վարկերը կտրամադրվեն վարկունակ մթերող ընկերություններին։ Պայմանը ընդգծեց նախարարը մեկն է լինելու։ Պայմանը լինելու է, որ գումարը հատկացվելու անմիջապես գյուղացիական տնտեսություններին։ Մթերողն է լինելու վարկառում, բայց գումարը վճարվելու է գյուղացին համապատասխան համաձայն պայմանագրերի։ Գյուղնախարարությունում լիահույս են, որ վերը նշված ծրագրի իրականացումը թույլ կտա ի վերջո մթերողների և գյուղացիների միջև պայմանագիր կնքելու մշակույթ ձևավորել, ինչպես նաև առանձնացնել այն ընկերություններին, որոնք պարտաճանաչ կլինեն իրենց մթերումների ընթացքում և կկարողանան վճարել գյուղացիներին ժամանակին։ Ժամանակին նշանակում է մոտավորապես իմ կարծիքով 10 օր կտևի, մինչև այս պահը գրանցումը, վարկունակությունը և վճարումը իրականացվի։ Լիանա Մարկարյան, Ռադիո 1-ի լրատվական ծառայություն։ Այսքան այս ժամվա համար, հետևեք մեր նորություններին, նաև մեր Facebook-յան էջում։ Ձեզ հետ է Մարիա Գևորքյանը լուրերի հաջորդ թողարկմամբ, եթերում կհանդիպենք ժամը 18-ին։ Ռադիո 1-ի լրատվական ծառայություն։ Թեժ գծի հեռախոսահամար 56 09 05